3 մանկական Եվրատեսիլ 2021-ի հաղթող Մալենայի ծննդյան տարեդարձներ։ Նրա մայրիկը դերասանուհի Աննա Մանուչարյանն Instagram-ի էջում հրապարակել է դստեր փոքր տարիքում արված լուսանկարը, որինքից կատարել է հետևյալ գրառումը. 16 տարի առաջ լույս աշխարհ բերեցի իմ ամբողջ կյանքի միակ իրական ընկերոջը։ Չգիտեմ անցյալ կյանքում ինչ սխրանք եմ գործել, որ Աստված ինձ օրհնեց հենց իրենով։ Երբեք առիթ չի տվել անգամ ձայնս բարձրացնեմ իր վրա, միշտ զոսպ, լուռ ու կազմակերպված։ Միայն մի բանի մասին եմ անդադար աղոթում, որ լավ մարդիկ հանդիպեն քո ճանապարհին, որ սուտն ու կեղծիքը շրջացեն քեզ, քո զուլալ սիրտը բաբախի միայն արժանիների համար, ամեն տեսակի սուտ փայլերին չբախվես, սրտով ճանաչես քոնը ու երջանիկ լինես, ուղղակի երջանիկ եղիր արևս, թանկս։ Շնորհավոր ծնունդդ իմ լուսավոր աղջիկ, գրել է Աննա Մանուչարյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։